Տեղյակ եք, որ Փաշինյանը հույժ գաղտնի որոշմամբ շուրջ 3 միլիարդ դրամ է բաժանել իշխանականներին, նախարարներին մոտ 7-ական միլիոն դրամ, վարչապետին ու փոխվարչապետերին ավելի շատ։ Բայց ասում է, որ թոշակները բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի ավել գումարը։ Արդար է արդյոք, դուք ծախսելու տեղ չունեք և ծախսելու ձևը չգիտեք։ Պարզ բացատրեմ, լյուբոյ թոշակառուն ցանկալի, էդ փողը վերամ կամ դեղ առնեմ, կամ հաց առնեմ և այլն, ասենք որ ինքը օրվա իրա ինչ որ մի բան է ապահովի, ճիշտ է, թե չի։ Էդ ոնց ա որ թոշակառուն չի հասկանում, ինքը հասկանում ա։ Ինքը կարող ա արդեն դեղ կուբամետրով ես իմ ինչերը անեմ, ինչ անեմ, ինչ չի անեմ, բայց 10,000 դրամ այնտեղ մտավ բյուջե, այնտեղ պիտի թոշակառուն դեղ առնի կամ հաց առնի։ Պետք է մի հատ իսկական հերոս ծնվի, մի հատ հայ ծնվի, որ կարողանա այս ժողովրդին վիճակից անի։ Ինչ ա նշանակում, ասում ա, թոշակառուն պետք է 10,000 դրամ ինչ պետք է անի։ Իրանք ինչ են արել, որ եկել են ղեկավարության։ Կրեդիտով բոլորն էլ ասում են, որ լվացքի մեքենա ենք վերցրել, խալացելնիկ ենք վերցրել, իսկ մենք 10 հատով ամեկը տուն ունել, 200,000 դոլարանոց մեքենա ենք քշեմ։ Ինչ կա, ինչ կարանք սպասենք, ոչ մի բան էս երկրից։ Ինչ չի, ես էլ եմ թոշակառու։ Չգիտեմ։ Շատ պոստեր եմ, ղեկավար պոստեր եմ աշխատել, այսօր ստանում ենք ընդամենը չնչին գումար, որ գոնե չորացի փող էլ չի լինում։ Եթե տղաները, ընտանիքի մյուս անդամները չօգնեն, դրսում են մեր երեխեքը։ Այստեղ թոշակով ինչ պետք է անենք մենք։ Թոշակառուն շատ լավ գիտի ինչի վրա ծախսի և ինչպես ծախսի։ Ասում ա, թոշակառուն 10,000 դրամը ինչ պիտի անի։ Ես երեխանցս արև, գնում էի մի հատ դասարանցի, ձայնագրում ես էդի։ Ասի, ուր ես գնում, ասում ա, գնում եմ, սպասեմ, ժամը լրանա, որ սուտկեն անց կենա, հացը էժան առնեմ, 100 դրամով, վայ, մամ։ Վայ, վայ, վայ։ Որ փողը լինի, կիմանանք ինչպես օգտագործել։ Էդ ոնց ա որ իրանք գիտեն ոնց օգտագործել միլիոնները, իսկ մենք չգիտենք ինչպես օգտագործել 10,000 դրամը։ Սխալ ա, որովհետև ժողովրդին է պետք ա մի քիչ, եթե այդ պարգևատրումը արվում ա, թոշակառուներին է կարելի էր մի քիչ գոնե 10,000 դրամով բարձրացնել։ Այս բան չունեմ, այդտեղ սխալ ա։ Գոնե մեր այս թոշակների հարցը կարգավորի, մենք էլ ենք, ման ենք գալի, մի հատ նորմալ չենք կարողանում, որ մի բան առնենք, էլի մենք էլ ենք մարդ, չէ, վերջապես։ Փաշինյանը իր ապարատին շատ մեծ թվով Ապրես, ապրես, գոնե չասեն, գոնե չասեն, էլի, գոնե չասեն, ոնց որ թոշակառուներին ստորացնեն, էլի, իմաստը որն ա։ Պետք չի։ Ասում ա, թոշակը ինչ պետք է անի այդ փողը, չի կարելի, չէ։ Բայց թոշակառու ինչ պարգևատրության չի հասնում, մեռնեմ ջանից։ Չի կարելի, թոշակառուն էլ 20-30 տարի ֆաբրիկային աշխատել եմ, 37,910 դրամը խենգեր է, փայ եմ հվաքեմ, ամոթ, ամոթ։ Թոշակառուն ասում ա 10,000 դրամ, ինչ պիտի անի, ինչ պիտի անի, ծաղիկ պիտի առնի վրի տնի։